Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների ու առողջապահության նախարարություններում կորոնավիրուսի դեպքեր կան, այս մասին կառավարության նիստում հայտնեց Տիգրան Ավինյանը։ Առողջապահության նախարարությունում առաջին դեպքը հաստատվել է 2 օր առաջ։ Առողջապահության նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարներն ինքնամեկուսացած են։ Նրանք թեստ են հանձնել, 2-ն էլ բացասական։ Ցավոք սրտի մենք տարածքային զարգացում, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունում ունենք գրանցված դեպքեր եւ այսօր պարոն Պապիկյանը այդ կորոնավիրուսի գրանցված դեպքեր այդ պատճառով ինքնամեկուսացված է։ Վարչապետի աշխատակազմի կադրերի եւ անձնակազմի կառավարման վարչության 2 աշխատակիցների մոտ եւս հայտնաբերվել է կորոնավիրուս։ Վարչապետի աշխատակազմի լրատվական վարչությունը լուրը հաստատեց եւ հայտնեց, որ 2 աշխատակիցներն էլ մեկուսացված են։ Լիտվան Հայաստանին որպես մարդասիրական օգնություն տրամադրել է բժշկական սարքավորումներ։ Մայիսի 13-ին օթակայանում սարքավորումները փաթեթավորելու ու ճանապարհելու ընթացքին ներկա է եղել նաև Լիտվայում Հայաստանի հյուպատոսը։ Արցախի Հանրապետության Ոստիկանությունը անձանց ազատ տեղաշարժի սահմանափակումների ապահովման և տրանսպորտային միջոցների շարժ վերահսկելու նպատակով տեղադրել է հատուկ անցակետեր։ Դրանք տեղադրվել են Մարտակերտ Վարդենիս միջպետական ճանապարհի Զիան շախ տանող խաչմերուկում, Քնարավան գյուղից Նոր Խարխափուտ տանող ճանապարհին, Մարտակերտ Վարդենիս միջպետական ճանապարհից Չափնի գյուղ տանող ճանապարհին և Մարտակերտ Վարդենիս միջպետական ճանապարհից դեպի Քնարավան գյուղ տանող ճանապարհների խաչմերուկում։ Անիսողյան, ժամը լրատվական։